Հո դա չեք զգում հիմա, հլե դեռ հիմա ցուրտ է, ամառը չեք պատկերացնում, մի վարյան անգամ պատուհանը բացել չի լինում, օդ չկա։ Երևանի կենտրոնում նորագյուղ թաղամասում մարդիկ 5 տարուց ավելի գարշահոտ են շնչում, ասում են փողոցով անցնող առուն խորհրդային տարիներին ոռոգման ջուր է մատակարարել, այգիներ ջրել, հիմա այգիների մի մասը չորացել է, մյուսների տերերն էլ ոռոգման անհատական համակարգ են անցկացրել, այս առվով հոսող ոռոգման ջրի կարիքն այլևս ոչ ոք չունի, բնականաբար ջուրն անջատվել է, բնակիչների խնդիրն էլ հենց այդ ժամանակ սկսվել։ Բացի ոռոգման ջրից, առվով նորագյուղի վերևի հատվածում գտնվող տների կոյուղին է անցնում։ Քանի կար ոռոգման ջուր կար, ոռոգման ջուրը տան մեր ակադեմիան ջերում էր, հիմա իրանք պայմանագիրը խզրել են, ստեղվեց ոչ մեկ չի տանում իրա ոռոգման ջուրը, իսկ վերևից ամբողջ կանալիզացիաներ կան 10 տան, որոնք կծված են այս արվի մեջ։ Ջուրը բաց չեն թողում, որ գնա, եթե բաց թողեին, էլի էս խնդիրը չէր լինի, հոտը չէր գա, էլի։ Նախատեսված չի կոյուղու համար, բայց մարդիկ կան, որ կոյուղին իրանց միացրել են այս արվի բանին։ Կանալիզացիա չունեն, հենց արվի վրա սարկել են, այդ կեղդեր մեկը տեսար ամառը կնդել-կնդել, կեղդեր գալի։ Բնակիչներն ասում են, պարբերաբար խցանումներ են լինում, իրենց ուժերով մաքրում են, որ կեղտը տուն չլցվի։ Առնետները, մոծակներն ու մլակներն այստեղ անպակաս են, վիճակն ավելի է սրվում հատկապես ամռանը։ Հիմա մի քիչ օդը սառնա, այդքան չի զգացվում, դուք որ գաք են ամառվա, այն շոքին չէ, չես կարա, պատուհան, դուր հնարավոր չի, տունդ որ մեկը գալիս է, ամանչում ես, որ ասես, ասենք, ինչից է գալիս։ Քի էս 21-րդ դարում նման ձևով կարան մարդիկ ապրեն։ Այս տանտերը հիմա թողի գնացել է այս ջրերի, այս խոնավության, այս կեղտոտության համար։ Խոլերանոս, բալաջան, ամառա գալածը, 1000 հիվանդություն կա։ Մարդիկ անյած աղբը, ամեն ինչը թափում են ընտեղի, իսկ ասաստեղ, ասա արդեն խցանվում է, մարդիկ ինչքան կարան խոսել, հատուկ աշխատող չեն, որ հենեն նորական ստեղ մաքրեն։ Հենում այդ կեղտան լսում ասած մեր ոտների տակը, մարդիկ փոքր երեխեք ունեն, ոտների հետ այդ վիրուսը տանում են իրանց տները, ինչքան կարելի է։ Ահա այստեղ արդեն ուռել է ու դուրս է տվել, այս լրիվ կանալիզացիայի կեղտոտ ջուրը։ Սա արդեն մաքրած վիճակն է, ասում են 3 երեկոյան են փողոցի բնակիչներով կրկին հավաքվել ու մաքրել, վստահեցնում են օրեր հետո կեղտաջուրը բարձրանալու է կրկին բակերով ու փողոցով հոսի, ասում են ուրիշի կեղտը մաքրելը տհաճ գործ է, բայց այլ կերպ վարվել չեն կարող, հնարավոր բոլոր մարմիններին դիմել են, խնդրի մասին տեղեկացրել, արձագանք չկա։ 100 տեսակ մարմինների դիմել են, ոչ ման չեն արել։ Դիմել են քաղաքապետարան, իրանք մինձ պատրել են մեր դիմում, պատասխանել են, սա բնակիչների իրանց ուժերով են այս առուն կառուցել, իրանք էլ պետք է մաքրեն, դա սուտ է։ Ես 40 տարի ստեղ ապրում եմ, սա եղել է, սա ոռոգման առու է եղել։ Խնդրի միակ լուծումը առուն փակելն է, վերևի տների բնակիչների համար էլ կոյուղու համակարգ անցկացնելը։ Մենք իրենց էլ ենք ասում, գնացեք, դիմեք, ձեր կոյուղու հարցը լուծեք, որտեղ անհնարին է, դուք մի քիչ որ գնաք էս ճանապարհը տեսնեք, չէ՞, բնակիչները իրենք դուրս են եկել, ամեն մեկը իր դռան դեմը կարողացել է մաքրի, որ այդ հոտը, բայց դա փրկություն չի։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։